Խորհրդանշական դաշույններ ռազմաուսումնական հաստատությունների շրջանավարտներին, սպաներին ողջունել եւ բարի ծառայություն է մաղթել պաշտպանության նախարարը։ Ծառայել անձնվիրաբար, ռազմաուսումնական հաստատություններ ընդունված կուրսանտների հանդիսավոր երթման արարողություններն արձանագրել են զինուժի տեսախցիկները։ Հատուկ ռեպորտաժ Ռուսաստանի Դաշնության հեռավոր արևելյան շրջանից։ Մեր գործընկերների անդրադարձը Արևելք 2022 մասշտաբային զորավարժությունների մեկնարկին, որոնց մասնակցում են նաև հայ զինծառայողները։ Եվ ևս մեկ միջոցառում Ռուսաստանում Հայաստանի զինված ուժերի ռազմական նվագախումբը մասնակցել է Սպասկայա Բաշնյա փառատոնին, կարմիր հրապարակում հնչեցնելով հայկական երաժշտությունը։ Դիտեք զինուժի եթերում շաբաթ ժամը 21:50-ին։